Տեղի է ունենում արգելված ներգործություն և դա անընդունելի է մեզ համար, վարչապետը Բաքվում պահվող հայերի մասին։ Բաքուն մեզ տեղեկացրել է Ադրբեջանում մեր ներկայացուցչությունը փակելու մտադրության մասին, Կարմիր խաչի միջազգային կազմակերպություն։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր հայկական կողմից կրակ է բացվել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանը չի ներգրավվի Իրանի դեմ գործողության մեջ, Իրանի կայունությունն ու անվտանգությունը չափազանց կարևոր են մեզ համար, Փաշինյան։ Լուկաշենկոն Պուտինին, Զելենսկուն և Թրամփին հրավիրել է Մինսկում բանակցություններ վարելու։ Սկսել ենք միջոցներ ձեռնարկել Պանամայի ջրանցքի նկատմամբ հսկողությունը վերականգնելու համար, Թրամփ։ Համաձայն են Գրենլանդիան ընդունել Ամերիկայի կազմում, եթե նրա ժողովուրդը նման ցանկություն հայտնի, Թրամփ։ Թրամփը սպառնացել է Թրյուդոյին ներմուծման մաքսատուրքերի նոր բարձրացումով, եթե Կանադան մաքսատուրքեր սահմանի ամերիկյան ապրանքների համար։